Հագել լրագրողներ, ես ներկայացնում եմ Գրիգորի Խաչատրովի շահերը, տեղեկացնում եմ, որ 3:20-10 սահմաններում որպես մեղադրյալ ձերբակալվել է և ներկայացվել է դատարան, որպեսի ֆալանքը որպես խափանմիջոց ընտրելու հարցը քննարկվի։ Տեղեկացնեմ, որ այդ 12+12 ժամվա ռեժիմով է քննվելու, այսինքն 12 ժամում պետք է միջնորդություն ներկայացվեր, հետո 24 ժամվա ընդհանուր ընթացքում պետք է դատարանի կողմից որոշում կայացվի։ Մստեյության նույն գործն է, ուղղակի այդտեղ գործերը միացրել են իրար, մի քանի գործ է հարուցված, միացված իրար, մեղադրանք այո, փողերի լվացմանն է առնչվում, բայց կոնկրետ այն ազգային ժողովում հնչած միջնորդությամբ նշված դեպքի հանգամանքների հետ որևէ առնչություն չունի, այսինքն այնտեղ պաշտոնական դիրքը օգտագործելով չարաշահելով պատճառած վնասի մասին է խոսքը, այսինքն ինչ որ գույքեր օտարելու, այստեղ ըստ էության ոնց որ այդ գույքերից մեկը ձեռք վերելը որակվել է որպես փողերի լվացում։ Ունի վաղնության ժամկետ ունի, այսինքն ինքը մոտավորապես 14 տարի և մի քանի օր առաջ ըստ մեղադրանքի էլի, այսպես տեղի ունեցած իրադարձություն է, որը համապատասխան պայմանների արկայությամբ տարբեր վաղնության ժամկետներ են, տվյալ պարագայում 15 տարի է վաղնության։ Կոնկրետ զորամասի գնման գործընթացին է չէ վերաբերում այս գործը և… Զորամասի չէ, տարածքի, հողա տարածքի է։ Արշակյանը, ով գնել է այդ հողատարածքը, Գրիգորի Խաչատուրովին փոխկապակցված անձ է, ի՞նչ առնչություն։ Փոխկապակցված, Էդգար Արշակյանը գույքը ձեռք բերողն է, Գրիգորի Խաչատուրովի հետ առնչություն որոշ ունի այնքանով, որ ընկերական հարաբերությունների մեջ են գտնվում, բայց Գրիգորի Խաչատուրովը որևէ առնչություն չունի այդ գույքը ձեռք բերելու։ Ըստ դատախազության ունի, ասում են իրական սեփականատերը թաքցվել է, ինչու է այդ։ Ըստ էության, տեսեք, այդ իրական սեփականատերը թաքցվել չթաքցվելու հանգամանքը այդպես որ շահարկվում է, չէ՞, որևէ նշանակություն չունի այս առարկի որակման համար։ Իսկ որտեղ է զորամասը, մեկ է ձեզ կանչում են նստում։ Արարատի մարզի ինչ-որ Արմաշ համայնքի, հա, տարածքում գտնվող ինչ-որ տարածք։ Եվ դատախազության տարածած հաղորդակցության համաձայն 2009 և 2016 թվականներին Գրիգորի Խաչատուրովը այդ գույքը երկու անգամ գրավադրել է բանկում և գումար ստացել։ Եթե ինք առնչություն չունի այդ գույքի հետ։ Տեսեք, այդ կոնկրետ այդ ձեր կողմից նշված 18 միլիոն դրամի մասը, որտենց շահարկվում է, որ իբր թե մուտք այդ դրվել է գրավ և հա ինչ-որ գրավը վերցրել, նախ ասեմ, որ այդ 18 միլիոն վարկային գիծ տրամադրվել է մեկ այլ գույքի գրավադրմամբ, այսինքն գույք ձեռք բերելով, եթե չեմ սխալվում, Վանաձոր քաղաքում Գրիգորի Խաչատրովին պատկանող գույքը դրված է եղել գրավ, դրանով վարկային գիծ տրամադրված է եղել 18 միլիոն դրամի, հետո այս գույքը որպես լրացուցիչ գրավի միջոց պահանջվել է բանկի կողմից, եթե չեմ սխալվում, որպես լրացուցիչ միջոց է տրամադրվել, այնպես չի, որ այս գույքը տվել են, որ այդ գրավը լինի, էլի, այսինքն… Բայց դատախազը նշել է, որ այստեղ եթե անգամ գումարային տարբերություն չլինի, խնդիրն այն է, որ գույքը անոտարելի է, այսինքն… Այդ հարցը, տեսեք, այս գործով պապացուցման առարկան հենց այդ հարցն է, այդ գույքը անոտարելի էր, թե չէ, այսինքն միայն այն հանգամանքը, որ այդ ենթադրաբար ասենք կարող է գործարքը կնքվել, որը օրենքի շրջանցմամբ աԵղել, դա դեռևս բավարար չի, որպեսզի համարվի, որտեղ փողերի լվացում է տեղի ունեցել, այսինքն այնպիսի գործողություններ պետք է տեղի ունենան, որոնք խեղաթյուրեն ըստ էության ծակման աղբյուրը, այսինքն եթե օրինակ տեղի ունենան, որոնք խեղաթյուրեն ըստ էության ծակման աղբյուրը, այսինքն եթե օրինակ եմ ասում, այսինքն խարդախություն է տեղի ունենում, մեկը կեղծ փաստաթղթերով, մեկ ուրիշի բնակարանը ենթադրաբար վաճառում, այսինքն այդ սեփականատերը տեղյակ չի, որ իրա բնականը վաճառվեց, այսինքն ու վերցնում է, ասենք տանում կադաստրում գրանցում է, այդ փողերի լվացում ոչ մի կերպ չի կարա որակվի, որտեղ ծակում, այսինքն օրինակ սենց ասեմ, եթե այդ գույքը ձեռք բերվեր, դրվել գրավ, ասենք այդ գրավը չմուծվեր, փող վերցվեր, չմուծվեր, տենց որ մնար այդ բանկին ենթադրենք այդ տունը, տեսեք դառնում էր, որ ինքը գույքը դարձավ անոտարելի գույքը, ոնց որ դարձավ վերացած դրամական միջոցի, այդ կլիներ որոշակի փողերի լվացում, բայց այս պայմաններում, երբ որ գույքը հիմա գրավից ազատ է,
ձերբերողը սկզբնական առաջնային ձերբերողն է, մինչև հիմա չի օտարել, չի տվել ուրիշի, ոչ մի բան չի արդը փողերի նվաճումը։ Խնդալի է։ Բարի երեկո, ճիշտ հասկացա, որ լեկցիան ուզում եք ասել, որ ես գործը շինծել։ Տեսեք, այդ իրավաբանակ քրեական իրավունքում շինծ ու բար չկա։ Ես պետք է օգտագործեմ այնպիսի բառեր, որոնք քրեական իրավունքում կան կամ քրեական դատավարությունով նախատեսված են։ Շինծում քաղաքացիական իրավունքին բնորոշ արտահայտություն է։ Ես քրեական գործի շինծու լինել չինները չեմ կարող ասել, կարող եմ ասել հիմնավոր մեղադրանքի մասին, հիմա մեղադրանքը անհիմն է։ Եվ Գրիգորի Խաչատուրովը, որ ձերբակալվել է նրա իրավունքների առումով, խախտումներ թույլ տրվել են այս ընթացքում, թե ոչ։ Ես ընդամենը ասեմ, որ ժամը 20:00-ից անազատության մեջ է եղել, ինքը կոնկրետ դեղամիջոցներ կա, որ պետք է օգտագործի, ասենք սրտանոթային հիվանդությունների հետ կապված, դրանք հնարավոր չեղավ փոխանցել ուղեկցող այդ գումարտակի տղաներին, սնունդը հնարավոր չեղավ փոխանցել, այսինքն ոչ սնունդ է ստացել ըստ էության, ոչ իր անհրաժեշտ տեղերը։ Ես մարդու իրավունքների պաշտպանին եմ զանգել, նույն գրասենյակ եմ զանգել, ըստ էության տենց ինչ որ էական արձագանք չեղավ, այսինքն ոչ մարդ եկա, ոչ բան, ոչ այդ հարցը լուծվեց։ Դե հիմա ամեն դեպքում չի փոխանցվել մինչև հիմա։ Եվ ձերբակալման դեմ բողոքել եք, ներկայացրել հիմա։ Բողոք, քանի որ այս նոր կարգավորումներով ըստ էության դատանը պարտավոր է նաև այդ հարցը բարձրացնի, մենք բողոք չենք ներկայացրել, այստեղ բանավոր կներկայացվի բողոքը, այսքանը շնորհակալություն։